Nissan Gabriel 3500 Ժանտալոն Մոնրեալ հեռախոսի թիվը 514509 7777 Nissan Gabriel ծերծարայության տակի ամեն վարյան ցես կոհացնելու կխոսին հայերեն արաբերեն որբեսի լավ բացատրությամբ տրամադրեն ծեր ուզած ինքնաշարժը անպայման այցելի Nissan Gabriel Ժանտալոն Nissan Gabriel Ժանտալոն Պճչային հերացայներու գետրոն այս օրերս այնքան հարաճած սելուլերներու կորզադությունը ամեն մարդ կրետե կորզած է սելուլեր կան սելուլերներ անձանոտ անուններով որ միշտ խնդիրներ կուտան ցեզի եթե գուզես ամենը լավ սելուլերները կորզած ես միակ ընկերությունը Planet Mobile որաժն բոլոր դարաձությամբ ամեն Rogers եւ Fido սելուլերները որ գծախվին խանութներու մեջը եւ շատ հարմար պլաններով ուր որալ բնագիս հոնգը գտնես Rogers կամ Fido սելուլերի հաստատություն Ուրաժն բոլոր Rogers եւ Fido սելուլերներու սեփականադերն է Հակոբ Սուսանի նաեւ Fido Modifone կնաս այցելել ովևէ Rogers եւ Fido խանութները ուր որալը լաս եւ գամայցել է մերգակեչը www.planetm.com կամ modifone.ca Planet Mobile Wow, ganznish ches parever. Chijantsa, asinch keretzik hamaich yegeres, helemazit kuini yev style, dagavin, himayela, varsartar Manuel Salonen, mazis kedervatska, sandervatska yev mazis kuino, dagantavor coafer Manueli Chashaga. Pavagan patsagayotene yev Parizi festivaliner gayotene yetka, coafer Manuel gşarunagir noratse vojavor modelnerov, yev desagavor mazi kuinerov, nayev tretmetner Կերատինի, կոլաժինի, սիլիկոնի վերապերյալ գնոջ կեղեցկությունը մազերուտ կեղեցիկ սանդրվածքն է մազերուտ կեղեցիկ սանդրվածքը կոկոֆերը դե վարսարտար կոաֆեր Մանուել Պուրոմ Էֆամ այցելե եւ դես դարբերությունը կոաֆեր Մանուել հասցե 39 Բուլիվար Սամսոն երացայնի թիվը 450626644 Այո, սիրելի ունգընտիրներ, վերադարձանք ցեզի շարունակելու համար գանտեղ հայկական ծրագիրը։ Հիմա պիտի գարտամ ցեզի հետաքրական կրությունը, որուն խորակիրն է Մոդ օրեն Բեբո։ Ժամանակին Բեբո ֆիլմը գար շատ հին ժամանակին, որ սև ջերմակ էր, այդ արիտով Ներկա եղած էինք, երբ նախագծարանի աշակերտ էինք, բայց ներկա օրերուն հետը գապ մստեղծելով հետևյալ կրությունը կրած եմ։ 60-ականներուն Հալեբ ուներ համեստ եւ բարձունակ շարժանագարի սրահ, բայց իր այդ վիճակով ուներ իր յուրահատուկ դեղը շատերուկով իմասնավորի հայրուս։ Դերևս անոր աշխարհակրական դեղը պամնալ ավելի գապ կստեղծեր, որովհետև կգտնվեր Սուլեյմանիեի վերջավորտյան եւ Տեբի նորքյուղ դանող ջամփային սկիզբը, իսկ իր հայկական անունն ալ հատկանշանակ էր Սինեմա Արաքս։ Ան մի օրինակ ֆիլմերու չեր հետևեր, ան ֆիլմերու գողովի մեջ կարելի էր գտնել, անոր ֆիլմերու գողովի մեջ կարելի էր գտնել ամեն տեսակի ֆիլմեր, իսկ ամենը հիմնականը հայերենն էր։ Ամեն տարի անպայման մեզի գորախացներ մանավանդ հատուկ ֆիլմերու ժամանակ։ Նախագծարանի աշակերտներուս ուրախությունը չափ ու սահման չուներ, երբ մեզի գտանեին դպրոցով ներկա գտնվելու հայերեն ֆիլմերուն։ Օր մնալը սկսեցանք վաստարներ գարտալ ձանուցումի Մոդ օրեն Բեբո։ Օրերը գանցնեին եւ վաստարը գտարնար հնամաշ, բայց Բեբոն գուշանար կալու։ Երկար ամիսներ անցնել է ետ վերջապես հասավ Բեբոն։ Ըստ սովորության դպրոցով կացինք եւ տեսանք Բեբոն։ Այդ օրվնե Բեբոն դարձավ նշարապան ուշացումի։ Մեծերը երբ կխոսեին քաղաքական եւ ազգային հարցի մասին, որոնց լուծումը կմնար անհայտ եւ անորոշ կսեին, մոդորեն Բեբո։ Դարիներ անցան ու հիմա Հալեբը մեկ դարի է վեր գաբրի հրաշալի ճագերդված անշուշտ օրեր։ Ամեն օր գլսե մոդ է կարունը, շուտով գպարադին ռումպերու եւ բայթուցիկներու ամբերը, գտատրին ոջրային եւ պարպարոսային մարտասպանությունները, զարգերն ու արևանկումները, իրենց նուներեն դուրս եկած գաղթականները գվերատարնանդուն եւ ջերմակ աղավնիները Երևան հերավոր հորիզոնին
ավետելով խաղաղությունը։ Այլևս մարդիկ հուսալքված հոգեվիճակ ստացել են, որովհետև հարցերը սկսածորեն մորֆինի եւ թմրեցուցիչի ասեղներ սրսկվել են, մոլիներ դարձան, ապա անսկայացան լսելով շուտով գասնին ազադարար զորքերը, բանակային ուժերը, ազատագրելու ալեբը, խուժաններու եւ ոչրակոզներու, հագարագործներու ջիրաններ են, այս սրսկումները գլային իբրև թե ժողովրդի մտքերը եւ հոգիները հանդարտեցնելու եւ խաղաղեցնելու նպատակով։ Հալեբայության վիճակը շատ ավելի խղճալի դարձած է, որովհետև անոնք հույսով էին, որ հայրենիքեն եւ սփյուռքեն ազատարար ցերկեր գերգարին եւ զանազան ցևերով գոժանտագեն եւ օկրուտյան գասնին, բայց ափսոս նույն մորֆինները անոնց միալ ստացան, սկիզբի օրերուն մեծ խոսքեր լսելով, քիչ մնալ փոշի սրսկվեցավ, իրենց աչքերում փշրակներ ստանալով եւ արդեն շրջամը վեճ բոլորն մորցան, որ գա միջին արևելքը ամենահետ միջին արևելք մեջ ամենային կաուտները մեկը, որը չարթեն վերջ առաջին անգամ լալով գաբրի ահավոր մղծավանջ ան երևակայելի ոչրային օրեր, որու ճանապարհը ուր պիտի դանի իրեն անհայտ է։ Այս պատճառով մարդիկ ամեն անգամ, որ այս հարցի մասին գխոսին, վերջավորության եզրափակիչ խոսքը գլա մոտ օրեն բեբո։ Այս կրությունը հոկտեմբեր 1 2013-ին գրված է։ Հիմա պիտի անդրադառնամ նյութի մասին, որ մեր ժողովրդին պատկերը ցույց կտա։ Խորակիրն է զարմանալի ազգ եւ ժողովուրդ։ Հետաքրքրական ազգ ենք մենք, որովհետև չենք գիտեր ուրախանալ։ Նույնիսկ ուրախության եւ խրախճանքի բահերը պատրաստ ենք լաց ու գոձի եւ ոզմունքի վերածելու։ Մարտիկ գուլան գարձեք արցունքաբերում բայտած լասրայի մեջ։ Իսկ ավելի հետաքրքրական այդ է, որ թրամ գվճարենք, որբեսի ուրիշներ մեզի ադբահ ապրեցնեն։ Արդյոք մեր ժառանգական գիծերու մեջ խախտում ունեցած ենք անցյալին եւ մինչեւ օրս գշարունակվի փոխանցումը սերունդ այս գիծը։ Մարտիկ սովորաբար գերտան բարանտեսի եւ խրախճանքի քեֆնելու։ Գերտան հասանիքի քեֆնելու, ուրախանալու եւ ուրախացնելու հրավերի դերերը, նշանախոսները, կամ ամուսնացող ամոլը եւ անոնց բարակաները, իսկ մենք հայերս ունիկ դարօրինակ մտածելակերպ եւ գարկ ու կանոն։ Ճիշտ է, որ մարդիկ գերտան քեֆնելու եւ իսկապես այդ տրամարտությամբ կսկսի հիանալի երբով ուրախ մտնորոտ կստեղծեն, բայց հազիվ 2-3 ժամ անցած, երբ արդեն սատանայական աստեցություն ունեցող ալկոլը դեղավորված գլա մարդոց ուղեղներու փչիչներու մեջ կսկսի եզակի հայդակիրը։ Այդ խրախճակները կսկսին շատ հրաբուրիչ եւ հիանալի մտնորոդի մեջ, ուրախ են եւ հրջված, գցատկեն եւ գբարեն ջող մտնոլորտ ստեղծելով սրայներս։ Այս վիճակը շարունակվի մինչեւ երկրորդ թաթարը նվակախումբին։ Ատվարյանեն կսկսի նոր եւ յուրահատիկ ծրագիրը։ Գարձեք այդ բահուն շատերուն սերը գերա իր հարազատներուն անտեպ։ Աշուտ մեկ մասը գուզե բոլորին լսելի դարձնել, թե իրենց սերը անսահման է, հերավոր ապերում մեջ ապրող հարազատներուն անտեպ։ Մինչ անոնցմե ոմանք խրոված էին բաժանումի բահուն։ Ուրիշներ այդ բահուն գիշեն եւ սերերնին գերա իրենց սրդագիցներուն, հոր, մոր, ընկերոջ, քրոջ եւ եղբոր անտեպ։ Խուճապը կստեղծվի սրայներս, այս ծրագրի ամենամեծ շահավորը նվակախումբի դղակն են, որովհետև երկիմը խնդրանքով ներկայացող գումարը պիտի նվիրե խումբին, որբեսի լսելի լա իրենց պապակած երկը։ Հազիվ մի քանի խնդրանքներ կատարած այս անգամ ուրիշ երևույթ մյատու կա, գումարներու ճապանիշի մրցակցությունը, ինչու այս ինչը ինձ մի ավելի վճարեց, երկրորդ երկիմը խնդրանքով գումարը կգրտնաբատկվի, գամ երաբադի գալ գլա,
մեկ խոսքով շեղում կգադարվի հիմնական նպատակի նկատմամբ։ Ճիշտ է, որ ամեն մարդու համար իր հարազատը թանկ է եւ անսահման արժեք ունի, բայց այդ գնահատանքի դեղը ընդրությունը սխալ է։ Ցուցամոլությամբ եւ շոկորտային երևույթներով անհրաժեշտ է արտահայտել սերը։ Ինչպիսի իմաստ կրնա ունենալ այդ պատկերները, երբ մարդիկ Գաբրին նույն քաղաքի մեջ մինչ իրենց փոխհարաբերությունը շուն ու գադուի նման է իրենց հարազատներուն հետ, կամ մինչև անոնց գաղթելը երկրեն խորոված էին իրարու հետ, հիմա սերերնին երալով խրախճանքի ընթացքին շադելու դրամատրությունը կանտելու բաջար գտանան եւ կսկսի ողբերգությունը։ Շատեր ունին հարազատներ, որոնք հրաժեշտ տված են յանքեն, կամ կացած են մանդղտության, կամ կախտած են անվերադարձ, վերջապես շատերուկով սկացական ավելի զորավոր է ուրիշներեն, ուրախության բահուն գհոզվին, ուրիշները գարդասվեն, կամ նաև շատեր, որ հոգեբես կան հանգստանան, բայց կզսպեն իրենք զիրենք, չխանգարելու համար խրախճանքի մթլորորդը, հարցական մգծակի, ուր է հասեր մեր ընգերային գենցաղը և գիտակցությունը։ Շատ ցավալի է մեր ներգավիճակը։ Շրջապատվել ենք նյութաբաշտ անձերով, որոնց համար ոչ մեկ բարոյական արժեք իմաստ չունի, ոչ ալ կներկայացնե, անոնց համար կարևոր արտաքին ցուցական երևույթներն են։ Տրամն է, փեմի վրա երևալն է, առաջին գարկ նստիլն է, ցերկենին անհաշիվ գումարներ անցած է, Երանի ջակդի կրդինքով շահած լայն, չեն գիտեր ինչպես պիտի մսխեն այդ տրամները, փաստված երողություն է, ջակդի կրդինքով վաստակված տրամը դարբեր համ և հոտ ունի, և այդ պատճառով անոնք միակն են, որ գիտեն և գնան գնահատել իրենց շահած տրամին արժեքը։ Կմնա հարցական մողված այդպիսիներուն, եթե բադահի և իրենց ներգայանան դբրոցներու պատասխանատուներ, հոգապարծու կամ խնամակալներ, խնդրելով հոգադարությունը ստացնել չկավոր աշակերտներու և ուսանողներու, որպեսզի կարենան իրենց ուսումը շարունակել, որքանով դրական գերբով պիտի ընտարաչեն և նեցուկ կենան այդ երդասարտներուն։ Ամեն բարակայի, որպեսզի իրենց անունը լսելի դառնա, գլալ, որ մեկ կամ երկու հոգի հանցնարնեն, բայց վստահ են, որ խորքի մեջ անոնք ներսեն արյուն պիտի լան։ Գանտեղ 2014 Աստված պահպանի Դու մատուրն ես դու իմ քնքուշ հայրենիք աղոթում եմ Աստված պահպանի Օտարություն իմ կամքից անկախ հայ ոգով ապրում եմ անվախ Ես կդառնամ ու իմ գիրկը քեզ կառնեմ կփարվեմ վախենում եմ կարոտը շարեմ Ես կդառնամ ու իմ գիրկը քեզ կառնեմ կփարվեմ վախենում եմ կարոտը շարեմ Քեզ խլել եմ Այո, սիրելիներ,
վերադարձանք գանտեղ հայկական ծրագրին նորեն։ Հիմա ցեզի պիտի գարտամ գանտեղի կրություններեն ուզում եմ կալ, բայց չեմ կարող։ Ոտքերս թույլ չեն տալիս շարժվել։ Ուղեղս ըսկում է թե դու ինչ ահավոր վիճակում ես հայտնվել։ Դրա համար հրահանգ չի տալիս կայլեմ, կամ տեսնեմ քեզ հիասթափվեմ, քեզ դժվար վիճակում տեսնելուց։ Ուզում եմ կալ, բայց չեմ կարող։ Ոնց կարող եմ տեսնել իմ հարազատներին, դարաբում ու ճարճարվում են։ Խայդարակ վիճակում են հայտնվել, ինչի։ Հացի եւ լույսի համար։ Խուժան ոճրակորձ եւ ավազակներ զավթել են ժողովրդի իրավունքներն իշխանության ստվերի ներքևում, անում են ամենը, ինչ կարողանում են, գարձես իրենց դադիգից են ժառանգել։ Շնացկան նման ուզում են բզել արյունը, դեսնեն ձձեն արյունը բարեսիրտ ազնիվ մարդկանց։ Չեմ կարող կալ դեսնել երկրում ինչեր են անում խուժաններն անհավատ, ովքեր մոռացել են Աստուծուն, շրջել անխիղճներ, հանդեպ հայրենիքի, կանթում ամենը, ինչը որ կարող է պաշտպանել մեր հայրենիքը, հերացնում են կուլտուրական մարդկանց, լինեն նրանք դասախոս կամ գիտնական, թադարգում են երկիրն հասկացողներից, հայրենասեր դիվանակետ եւ մտավորականներից, զրգում են աբակա սերունդը իմացականությունից, շրջեն մեգական թադարգ դագարների նման, երկիրն էլ մնա անդեր անդիրական, շրջի խաղալիք ամպանների ծերում, մնա մշտական թույլ եւ անգարող, շրջի գրվախնձոր եւ գտանգովը բոլորին։ Անցյալում Սպյուրքից գալիս էին հայեր, մայր հայրենիքի հողից վերցնում մի ափ հող, դանում իրենց երկրում մասունքի նման բահում, շնչում էին նրա հոտն ու բույրը հզորանում, ուժ էին ստանում, հայ արկաների նման հողից, իսկ հիմա Աստվածին։ Ինչեր ասես չեն անում, Սպյուրքից հայրենիք կալ ցանկացողներին, նրանք ովքեր հավատում են արիդունին, ցույց են տալիս աստղերը երկնքի, բադից բադ են խփում բոլորը նրանց, ովքեր չունեն լիքը փող, բայց ուզում են ապրել հայրենիքում խաղաղ եւ ապահով, չհաստատվեն հայրենիքում, ձեծում անբատվում փախցրելու նրանց հայրենիքում հաստատվելուց, նրանք հաստատ են իմանում, բաշը բոզկներն իշխանությանը, թե հենց Սպյուրքից վերադառնան հայեր, միանան իրենց հարազատներին, ցերկ-ցերկի են դալով, շրջելու են մեգական հսկաներ, դորքան կեղերի հետավիտ անհաղթների, հետ կնել անցնեն հաջորդ հանգրվանի, շուր բերեն իրենց ատորներից, հաստատելու գարկ ու կանոն, հայրենի երկրում եւ սկսի վերաշինումը աբակա բայձար հայրենիքի, դու մին եղացի երգիր իմ տանգակին, մի օր ես կուկամ, ինձ հետ եմ բերելու նորից գամք ու գորով, բաժանեմ հարազատներիս, ցերկ-ցերկի մղենք հարադև բայկար, հանուն մեր նպատակին, ազատագրենք մեր երգիր, ոսոխի ջիրաններից, նորից տեսնենք բայձար արևը գավույթ երկնքում, վերադառնան հերավոր բանտուղտ երամները նորից, ջլվողեն տրճուններն այքիներում, վերադառնա ժպիտը նորից մարդկանց դեմքերին, ըսկան իսկապես, որ ապրում են իրենց հայրենիքում, ազատ անկախ խաղաղ պայմաններում։ Սեպտեմբեր 4, 2014 Եվ վերջապես նամակը հերավոր սիրուհուս, սիրունիկ իմ, կյանք, նստել ես հերավոր ապերում, դարձել ես անհասանելի, ոնց հասնեմ քեզ, իմ անուշ,
երբ բոլոր ջամպաները փակել են դիմացը իմ, գարոտն է ու դում է ներսից, ես ոնց դիմանամ սիրուն իմ, բաժանումս քեզնից շատ երկարեց, աս երգին ալեգոծ է սարսափաստու, եղբայրասպան թշնամությունը ահուտով է սփռում ամեն ուրեք, էլ չի մնացել ապահով մի տեղ, ուր կարող ենք գնալ ապաստանել, երբ ռումպերի դեղադարապն է տապվում երկնքից, չեմ էլ իմանում ինչ ասեմ սիրելիս, ուր ենք գնում, մտել ենք փագուղի, չեմ տեսնում լույսի նշույլը հեռվում, ոչ էլ ավարտը փագուղու, գիշերն է իջնում, ուզում եմ գտնել քեզ բես սիրուն աստղ, որի միջոցով ուղարկեմ քեզ սիրո նամակս, գարոդի զգացմունքներս, անչափ մեծ սերս, որ ասեմ, թե քեզնից հեռու լինելով մեծացել են բոլոր զգացմունքներս, հերավորությունը երբեք էլ չի կարող նվազեցնել սիրո խայտանքները սրտիս, դու էլ համբերիր սիրելիս, Գանտեղ 2013 սեպտեմբեր
աջերս քեզ որոնեն Ես կփակեմ մուտքով վերով Որ աշխարհում քեզ չտեսնեմ Որ աշխարհում քեզ չտեսնեմ Երբ խենդ լեզուս անունդ տա Ես կսեղմեմ ատամներով Որ անուն իսկ քեզ շնչա Որ անուն իսկ քեզ շնչա Բայց սիրտս է ուզում Առնել քեզ իմ ձեռքերիս մեջ Ինչով փակեմ սրտիս խոսքը Սրտիս խոսքը Սրտիս լեզուն ինչով փակեմ Թե աջերս քեզ որոնել Ես կփակեմ մուտքով վերով Որ աշխարհում քեզ չտեսնեմ Քեզ չտեսնեմ Որ աշխարհում քեզ չտեսնեմ Ուրեմն սիրելու գտիրներ մեր այսօրվա 2 ժամվա հայդակիրը արդեն իր ավարտին հասավ Ուրեմն մենք ունենք Գարդիաներու բաժնի անունները դարեթարսներու անունները ուրեմն արիթի դամ անգեր ապիկեն որբեսի զադե մեկ թիվը տեստանք այսօրվա բախտավորը ով բիդելա մեգեն մինչև ինը եթե գարելույթ գա միկրոն քիչ վարի չծծիկ որբեսի գարենակ խոսիլ որ մեկ թիվը գարձեք 4 Տիվ 4 ուրես 4-ը ուրեն 4-ը 2 3 4 Օ օքեյ Գասյալախոյան ուրեմն շահեցավ այսօրվան շնորհավոր լա Գասյալախոյան շահեցավ այսօրվա ձարգեփունչը ուրեմն պետք է որ երթա ստանա ձարգավաճառ լագրաս դե ֆլորեն մինչև շաբաթ մինակ ծեր անունը գուտակ եւ կստանաք ծեր նվերը շնորհավոր լա բոլոր դարեթարսներուն սիրելու գիտիներ մեր այսօրվա նոր հայդակրի գանտեղ հայկական ծրագիրը իսկանչելի հայդակիրներ վստահ եմ որ դակավինի մանորեք հաջորդին ավելի մոդեն պիտի ցանոթանաք, ավելի պիտի գիտնաք մասնակիցներու մասին, անոնց կյանքերեն, անոնց երկերը, ուրեմն շնորհակալություն գտնենք Ապիկ Կանդելյանին, որ այս գանտեղ հայկական ծրագիրը ինքը հանցն արած է եւ պատասխանատվությունը արած է, որբեսի մեզի հայտայտի այս գեղեցիկ քրություններեն, ուրեմն այսպեսով գտեսնվենք ցեզի հետ քալ երկուշաբթի անշուշ ունիմ բոլոր 1 ժամը խաղերու բաժինը, որտեղ դուք կարողացած եք արդեն խաղերու բաժինը եւ շնորհավորեմ ձեր բոլորիդ ուրեմն այո բաբուգուզեք սել Հուսանք կող գծկենք բոլորդ եւ գարտարացնենք այս աշխատանքը Okay քիշեր բարի ձեր բոլորիդ սիրելու ընկերներ Չարժե ոչինչ կյանքս առանց քեզ Երջանիկ եմ ես